Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն Արցախի տնտեսության ամենաերիտասարդ ճյուղերից է, որի արտադրանքը պահանջված է ողջ աշխարհում։ Գիտակցելով այս ոլորտի կարևորությունը, դեռևս 2012 թվականին հայ կրթական հիմնարկությունը 100,000 ամերիկյան դոլար էր հատկացրել Արցախի պետական համալսարանում ինֆորմացիոն տեխնոլոգիաների ամբիոն բացելու համար։ Այս 4 տարիների ընթացքում հիմնարկությունը ամբիոնին է հատկացրել համապատասխան տեխնիկա ու մասնագետներ։ Այդ քաղաքականության շարունակությունն ու հերթական քայլն էլ կահավորված համակարգչային դասասենյակի բացումներ։ Հայ կրթական այն առաջամարտիկներից մեկն էր, որը IT նախաձեռնությամբ հանդես եկավ Արցախում, և 2012 թվականին հայ կրթական հիմնարկության կողմից հատկացվեց մոտ 100,000 դոլար, այսինքն դրա շնորհիվացվեց համակարգչային լսարաններ, հագեցվեցին տեխնիկապես, գույքով, ժամանակակից բոլոր սարքավորումներով, ունեցանք հատուկ մասնագետներ, որոնք եկան, դասավանդեցին, գնացին։ Վերջին տարիներին մեզ անպայման շատ օգնեց այդ հարցում Գյումրու տեղեկատվական կենտրոնի մասնագետները։ Պրակտիկ դասընթացներին ակտիվ մասնակցություն են ցուցաբերել Գյումրիի տեղեկատվական կենտրոնի մասնագետները, նրանք լավագույն ուսանողներին ուժանդակելու են նաև աշխատանք գտնելու հարցում։ Շատ ուրախ ենք, որ հենց հայ կրթական հիմնարկությունը ընտրեց մեր կենտրոնին, որպեսզի մեր դասախոսը կարողանա աշխատել և դասավանդել համալսարանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ֆակուլտետում, որովհետև 11 տարվա ընթացքում GITC-ի բոլոր շրջանավարտները 100%-ով ունեն աշխատանք, և պետք է նշել, որ 70% Գյումրիում, արդեն մեր քաղաքում, և 30% արդեն մայրաքաղաքում։ Սա լավ ցուցանիշն է, որը խոսում է այն մասին, որ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի շնորհիվ Արցախում Ստեփանակերտում եւս հնարավոր է սկիզբ դնել աշխատատեղերի ստեղծմանը։ Ամբիոնի բացմանը զուգահեռ հայ կրթական հիմնարկությունը լավագույն ու կարիքավոր ուսանողներին տրամադրում է կրթաթոշակ ամբողջական ուսման վարձի չափով, 10 ուսանող հիմնարկության հովանավորության տակ են։ Այս տարի տեղեկատվական տեխնոլոգիաների ամբիոնը իր առաջին շրջանավարտներին է ճանապարհում, կառավարման տեղեկատվական համակարգ բաժնի շրջանավարտներին ավարտական դիպլոմներ հանձնվեցին։ Մարինե Մկրչյան, Բենի Ղարախանյան, օր։